Բարձ զարգին հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այսօր իմ հյուրն է ՀԱԿԿ-ական գործի ճարովարդներն, բարձ ձեզ ճարովարդներն։ Բարև ձեզ։ Մենք հանդիպել ենք ընտրություններից բավական երկար ժամանակ առաջ։ Սպասելի էր այս արդյունքները, որոնք ընտրություններին եղան։ Իհարկե ոչ, սպասելի չէր, այսինքն սպասելի էր այն, որ որոշ չափով ընտրությունները կեղծվելու են, բայց ոչ այս աստիճան։ Մենք պետք է բոլորս ճիշտ գնահատական տանք եղածին, իհարկե ընդդիմությունը ունեցել է որոշ բաստողումներ նախընտրական շրջանում, բայց նույնիսկ առանց այդ բաստողումների այս քանակի ընտրակեցիկներով մենք ունենալու ենք այս արդյունքը։ Չեմ կարծում, որ այս պայն տեղին է քննարկել արդյունքը որպես վերջնական եղելություն, քանի որ դեռևս մենք ունենք համահանրական դատարում 4 երկու դաշինքների և երկու կուսակցությունների կողմից է մուտքագրված բողոքը, որը այս ամսվա 9-ին քնվելու է։ Եվ թե ինչ կլինի, դժվար է այս պահին ենթադրել, իհարկե գրեթե բոլորը համոզված են, որ համահանրական դատարանը կթողնի անփոփոխ այն, ինչ որ արդեն հայտարարվել է, բայց ես դեռևս ամբողջությամբ հուսահատ եղած չեմ, կարծում եմ, որ մեզ դեռևս կարող են սպասել հետարքիր զարգացումներ հենց համահանրական դատարանի որոշման հիման վրա։ Եթե համահանրական դատարանը թողնի նույնը, և եթե փոխի, ինչ է տեղ ունենա։ Տեսեք, փոխելը նախ եւ առաջ փոխելու տարբեր մեխանիզմներ կան, կարող են ընտրությունները չեղարկել, կարող են մանդատների վերաբաշխում տեղ ունենալ, կարող է ստեղծվի մի իրավիճակ, որում Նիկոլը չկարողանա արդեն կառավարություն միանձնյա ձևավորել և ստիպված լինի գնալ ընտրությունների երկրորդ փուլի, դրա համար այս պահին եթեներով խոսելը դժվար է, պետք է սպասել, տեսնել ինչ որոշում է կայացնում համահանրական դատարանը։ Մի բան ակնհայտ է, որ թե փողոցային պայքարը միանշանակ, ինչպես անդիմադիր դաշինքները հայտարարել են, շարունակվելու է, պետք է նաև հաշվի առնել, որ այսօր մենք գտնվում ենք ամառվա ամենաշոգ օրերի մեջտեղում և իհարկե այս պահին մարդկանց հանել փողոց գրեթե անհնարին է, քանի որ շոկ է, քանի որ մարդիկ մեծ մասամբ արդեն տրամադրվել են հանգստանալու, թե քաղաքական այս վերջի 3 տարվա վայրվերումներից, թե ընդհանրապես, գիտեք, մարդիկ կարծես թե հոգնել են, պետք է որոշ ժամանակ 1-2 ամիս դադար տալ, որպեսզի մարդիկ կրկին ուժեր հավաքեն պայքարելու, և ես կրկին մի վարկյան չեմ կասկածում, որ այս իշխանությունը գրեթե ամեն օր առիթներ է տալու, թե փողոցային ակցիաներ իրականացնելու, թե երկրում շատ լուրջ վատ զարգացումներ ապահովելու համար։ Բայց ամենավատը տեղի ունեցել, Արցախը հանձնվել է մեծամասամբ։ Սրանից հետո ինչ պետք է տեղ ունենա, որ հանրություն չաջակցի սրանին։ Տեսեք, մենք միգուցե նաև օրինակ մեկայից ես ունեինք որոշ իլյուզիաներ։ Մի բանը, որ հստակ էր, որ Արցախը թղթով հանձնել, լիներ դա Նիկոլ Փաշայևը, թե ցանկացած այլ անձ, անհնարին էր, բայց ցավոք սրտի սա ասելով պետք է նշեմ, որ մենք խաղաղ պայմաններում ենք հայրենասեր, սա ցավով եմ ասում, դրա համար էր ի սկզբանե մշակված այն, ինչ որ եղավ, այսինքն Արցախը պետք է տրվեր պատերազմով, պետք է տեղ ունենային շատ լուրջ բախումներ, պետք է լիներ հազարավոր զոհեր, որպեսզի կրկին ցավով մեր ժողովուրդը կուլ գնա այդ պարտությանը, և փաստ է այսօր, որ ժողովրդի գերակշռ մասը ցավալիորեն, բայց կուլ է գնաց այդ պարտությանը, այլ ավելի վատն այն է, որ մեր մոտ, մեր ժողովրդի մեջ իսպարկորել է ինքնապահպանման հարցակման բնազդը, այսինքն ծեծ ուտելուց հետո մենք ոչ թե մտածում ենք ինչպես անենք, որպեսի պատժենք մեր ծեցի ենթարկողին, այլ հակառակը, մենք մտածում ենք ինչպես անենք այնպես, որպեսի մեզ կրկին չծեցեն։ Սա ազգային աղետ է, մենք կարող ենք երկար քննարկել, թե ինչու է այդպես, բայց դա փաստ է, դա այդպես է, և ընդդիմությունը պետք է այդ ամեն բոլոր փաստերը իրար վրա դնի, հասկանա, թե ոնց է ձևափոխվել հայ ինքնությունը այս անցած տարիների ընթացքում, միգուցե այն միշտ այնպիսին է եղել, չգիտեմ, ես սկսում եմ իրոք մտածել, որ այն, ինչ որ եղել է 90-ականներին, այսինքն մեր հաղթանակը դա բացառություն էր, մնացած ամեն ինչ օրինաչափություն, և այն, ինչ որ այսօր տեղի ունենում, սա ավելի շատ օրինաչափության է նման, բայց կրկին մենք ականատես եղանք ընտրությունների արդյունքում, որ առնվազն 300,000 անց
իրենց ձայնն են տվել ընդդիմությանը 300,000-ից ավել։ Եվ սա բավականին ուսադրող է։ Մենք իհարկե ունենք սարսափելի մի այլ թիվ, դա չմասնակցողների քանակն է։ Հիմա այդ չմասնակցողների մեջ ըստ իս կա մի լուրջ զանգված, որոնք ուղղակի կոսմոպոլիտ մարդիկ են իրենց հայությամբ, իրենց մեկ է թե ինչ է լինելու Հայաստանում։ Ահա արդեն հիմա ավելի չի դժվարացել Փաշիրյանը հեռացնելու հնարավորությունը։ Տեսեք, դժվարի հեշտի հարցը չէ, ես պնդում եմ, որ այս ընտրությունները իրականացվել են լայնամասշտաբ խախտումների ներքո, և այդ պնդումը անելուց հետո հենց իմ մոտ է հարց ծագում, լավ, եթե այդքան լուրջ կեղծիքներ են տեղի ունեցել ընտրությունների ընթացքում, ապա ինչու Նիկոլ Փաշայևը չարեց այնպես, որպեսզի նա ունենա սահմանադրական օրենքներ և սահմանադրության մեջ փոփոխություններ իրականացնելու բացառիկ իրավունքը, ինչպես նա ուներ ներկայիս ազգային ժողովում, այսինքն իրեն դրա համար պակասում է եղածը մեկ ձայն։ Հիմա պետք է հասկանալ, թե ինչ է իրականության մեջ տեղի ունենում, ինչու Նիկոլ Փաշինյանը չարեց այնպես, որպեսզի նա ունենա այդ իրավունքը։ Ինչու ձեր կարծիքով պատասխանը։ Իմ կարծիքը ճիշտ ասած բավականին վատն է, որովհետև Նիկոլ Փաշայևը ըստ իս խաղում է շատ լուրջ խաղ, խաղ այդ խաղում է նա գերտերությունների, տարբեր գերտերությունների ղեկավարների հետ, և խաղը հետևելում է, նա քաջ գիտակցում է, որ իրեն որպես անձ մնացել է ստորագրել հաշտության պայմանագիրը, դրանից հետո շատ հնարավոր է ինքը այլևս որպես անձ այդ գերտերություններին այլևս պետք չգա։ Կասկած չունեմ, որ նա որոշ ժամանակ առաջ խոստացել է, որ ստորագրելու է այդ փաստաթուղթը, և ինչ խաղ է նա հիմա խաղում, նա արեց այնպես, որպեսզի ազգային ժողովում հայտնվեն ռեալ ընդդիմադիրները, այսինքն որոնց ընդդիմադիր լինելու վրա կասկածներ չկան, մենք գիտենք, որ Լուսավոր Հայաստան, Բարգավաճ և այլ ոչ մեկ չի անցել, այսինքն անցել է պատիվ ունեմը և Հայաստան Դաշինքը, և ինչ է տեղի ունենում, որոշ ժամանակ անց, երբ որ աշխարհի տիրակալներից մի քանիսը իրենց ստիպեն ստորագրել այդ փաստաթուղթը, նա իրենց ասելու է, որ պետք է այդ հարցը դնի հանրաքվի։ Հանրաքվի դնելու համար իրեն պետք է ազգային ժողովով անցկացնել այդ փաստաթուղթը, և այստեղ է, որտեղ որ ընդդիմությունը քաղա իր բացառիկ դերը, դեմ կարտայթվի նման փաստաթուղթի ստորագրմանը, և Նիկոլին թվում է, որ այդպես նա կարողանալու է պլստալ այդ պարտավորություններից, որ ինքը ստանձնել է, բայց ցավով պետք է նշեմ, որ Հայաստանի Հանրապետությանը և Արցախին սպասում է շատ լուրջ պատիժ, թե այդ պատիժը կլինի միայն մարդկային զոհերի տեսքով, թե տարածքային տարբեր այլ զիջումների տեսքով, դժվարանում եմ ասել, բայց միանշանակ ակնհայտ է, որ 2018-ին հայ ժողովրդի սխալ կատարած ընտրության արդյունքում մենք շատ լուրջ պատժի ենք ենթարկվել, հա, և այսօր ևս մենք կանգնացենք այդ պատժի առջև։ Ինչու եմ այդպես ասում, որովհետև չի կարող Էլչիբեր Նիկոլի պես, այսինքն նույնը, հա, մոտարապես նույն մարդն, չի կարող Նիկոլի պես մեկը լրջագույն խաղեր խաղա աշխարհի մեծերի հետ, իրեն մոտ դա չի ստացվի, նա խաղում է շատ էժանագին խաղ, նա փորձում է պլստալ իր կողմից ստանձված պարտավորություններից, որը միանշանակ իր մոտ չի ստացվի, և Հայաստանին սպասելու է ևս մեկ պատիժ։ Միակ ձևը այդ ամենիչից խուսափելու, դա սահմանադրական դատարանի անդամների կողմից ճիշտ կայացրած վճիռն է լինելու, այսինքն որը հնարավորություն կտա խուսափել մեծ կորուստը, որը հնարավորություն կտա անել նոր ընտրություններ, որը հնարավորություն կտա հաղթելի վերջո այս ներին, և որը հնարավորություն կտա կրկին Հայաստանը վերադարձնել քարտեզի վրա։ Տեսեք, այսօր մենք գեոքաղաքական գործոնից վերածվել ենք գեոքաղաքական մանդրադրամի, այսինքն Հայաստանը այլևս որևէ հարցում որևէ ձայն չունի, մեր փոխարեն բանակցությունը, տեսեք, մեր փոխարեն բանակցում են Ադրբեջանը, Թուրքիան, Ամերիկայի միացյալ նահանգները, Ռուսաստանի Դաշնությունը, մենք չկանք այդ բանակցություններում, մենք կարծես թե այն մանրադրամն ենք, որը համաձայն է ամեն ինչի, միայն թե իրեն նորից չծեցեն։
Հիմա ես չեմ ասում, որ Հայաստանը պետք է իշխանություն փոխվի, եւ վաղը մենք պատերազմի մեջ մտնենք, կավլից են, մենք նման բան չենք ասում, բայց Հայաստանը պետք է ըստ արժանավորնի ներկայացած լինի միջազգային արտակներում։ Դուք մի երկիր եք, այսինքն մենք մի երկիր ենք, որը արդեն մեկ ամսից ավել արտաքին գործերի նախարարություն չունի։ Սա հասկանում եք, ընդ որում զարմանալի չէ։ Դա ամենը աբսուրդային է, որ զարմանալի չէ, որովհետև Նիկոլ Փաշայևի օրոք Հայաստանի Հանրապետությանը պետք է չի արտաքին գործերի նախարարություն, որովհետև այն զուրկ է որևէ գործառույթներ իրականացնելուց։ Այսինքն այդ առումով ես օգտվելով առիթից դիմում եմ Սահմանադրական դատարանի անդամներին, անկախ նրանից, թե ինչ քաղաքական ուժերի են իրենք սատարում։ Ես ուզում եմ, որպեսզի իրենք մի պահ ստապվեն և հասկանան, որ մենք 3 տարի է գորում գոչում ենք, որ մենք կորցնում ենք մեր երկիրը, լավ, մեր հայկական երկրորդ հանրապետության 75%-ը մենք արդեն կորցրել ենք, էլ ինչ եք ուզում, ուզում եք, որ անպայման Սյունիքն է կորցնենք, Տավուշի մեծ մասն էլ տանք, լավ, ուր են գնում, ինչքան ենք սենց տալու։ Դուք հետևում եք այդ մեդիա արշավին, որ իրականացնում են իշխանության քարոզիչները արցախցիների դեմ, ասում են ինչու գերի չեք ընկել, փախել եք, չգիտեմ, Փաշինյանի սիրելի քարոզիչներից մեկը անգամ ասած, որ իրենց համար Ալևն առավել հարգանքի արժանի է, քան արցախցիները։ Տեսեք, ես ներողություն եմ խնդրում արցախցիներից, ես թեզը չստանալով, բայց պետք է հասկանանք ինչի մասին ենք խոսքը։ Տեսեք, նոր թեզ չի, սա նոր թեզ չէ, սա դեռևս 90-ականների 98-ին սկսած թեզը հայաստանցի Ղարաբաղցի բաժանումը։ Բայց հիմա շատ ավելի ագրեսիվ ու ուղիղ իշխանությունը։ Հիմա շատ ավելի ագրեսիվ է, որովհետև հենց որ Հայաստանը և Ադրբեջանը կնքեն հաշտության պայմանագիրը, դրանով Հայաստանը ճանաչել է Ադրբեջանի տարածքների ամբողջականությունը, և դրանով իսկ մենք ամբողջությամբ կորցնելու ենք Արցախը։ Սա նախապատրաստական աշխատանքներ են, սա կրկին Օվերտոնի ևս մեկ բաց պատուան է, որով պետք է մաքսիմալի հասվի ատելությունը, հա, ի հանդեպ Արցախում բնակող մեր հայրենակիցների, որպիսի ապագայում հարցեր չառաջանան, թե ինչու այդ հողը Նիկոլը տվեց Արցախին։ Նաև նպատակը կարծեք թե արցախցիների մոտ, որ հարցեր չառաջանան, որովհետև այնքան են փորձում արցախցիների մոտ աչքերում հեռացնել Հայաստանը իրենցից, որ Ադրբեջանի կազմ մտնել իրենց համար այդքան է տարօրինություն։ Այսինքն ադրբեջանցիները ավելի adekvat թվա, քան հայաստանցիները։ Տեսեք, ցանկացած դեպքում ես կասկածում եմ, որ կա որևէ գետ մեկ արցախցի, որը կհամաձայնվի համատեղ ապրել ադրբեջանցիների հետ, նամանավանդ այս փուլում։ Միակ խնդիրը, որ հենց որ Հայաստանը գնա այդ փաստաթղթի ստորագրմանը, ապա մենք կարող ենք վստահ լինել, որ Արցախը օրերի ընթացքում կդատարկվի, այսինքն Ադրբեջանին կհասնի ամայացած տարածք, որում չի լինի գետ մեկ հայ։ Սա իհարկե մենք պետք է ամենը անենք, որպեսզի թույլ չտանք, բայց այստեղ մի այլ խնդիր կա, որ նաև այս 3-3 չառաջորդը որոշ անձանց գեներալի կոչում ներդրեցին, պաշտոնի բարձրացումներ մարդիկ ստացան, և նաև գերությունից վերադարձած մեր հայրենակիցներին կարծես ինչ-որ հերոսացման փորձ է գնում։ Առանց նվաստացնելու այդ մարդկանց պետք է բոլորս հասկանանք և ընդունենք, որ գերին չի կարող հերոս լինել, դա փաստ է, չի կարող։ Սովորաբար հերոսանում են այն մարդիկ, որոնք գերության մեջ չեն հայտնվում, քանի որ օգտագործում են վերջի պամպուշտ իրենց համար։ Իհարկե, ինձ շատ ավելի հեշտ է դրա մասին խոսել, որտեղ ինքս պատերազմի մասնակից չեմ, միգուցե ես էլ գերի հանձնվեի, դրա համար ոչ թե փնովում եմ, համաձայն կլինեք, որ նույն վերաբերմունքին եւ դուք արժանանաք։ Միանշանակ, միանշանակ, իհարկե, բայց մենք պետք է հասկանանք, որ ինչ է տեղ ունենում, այսինքն մենք հարյուրամյակի մեջ ունեցել ենք ամենախայտառակ պարտությունը, և այդ պարտությունը գրանցելուց հետո մենք ոչ թե փորձում ենք որպես ազգ վերականգնվել, նորից թևեր առնել, նորից ուշ հավաքել, այլ հակառակը, մենք հերոսացնում ենք գերեվարված անձանց, այսինքն պարտության սիմվոլը դա գերին է ի վերջո, դու հերոսացնում ես պարտությունը, դու բաժանում ես գեներալի կոչումներ, պարտված։ Դու գեներալի կոչում եւ նախարարի պաշտոնը ստալի մարդը, որը Ջաբրայելի հատվածում պարտություն է գտնում։ Ահա, հիմա տեսեք, այ դա է հարցը, որ մենք պետք է հասկանանք, իսկ ուր են մեզ տանում։ Մեզ Նիկոլը տանում է դեպի այն, ինչ որ ինքը ասել էր։ Հիշում եք, իր հանրահավաքներից մեկի ժամանակ ինքը ասեց, որ մենք պետք է հպարտանանք մեր պարտությամբ։ Այսօր գնում է այդ process-ը, այսինքն երբ որ դու սկսում ես հպարտանալ քո գերիով, երբ որ դու սկսում ես հպարտանալ պատերազմում պարտված մարդով, ով դառնում է գեներալ, երբ որ դու սկսում ես հպարտանալ դրանով, որ Հայաստանում շատ վատ են վերաբերվում արցախցիներին, ապա դա արդեն գալիս է այն վերջը, որը որ շատ մոտ է,
Հիմա դրա համար է որ մենք պետք է կրկին գիտես Բորիս մենք երևի 3 տարի անց տափության կոչեր ենք ուղում, բայց ցավոք սրտի զուրկ են այդ կոչերը, տեղ չեն հասնում, տեղ չեն հասնում բազում պատճառներով, ցավոք սրտի մեր ժողովրդի գերակշռ մասի կրթական մակարդակը թույլ չի տալի հասկանալ, կռահել, ավելին տենալ կամ իրականությունն է եւ այդ իսկ պատճառով կա ինչ որ մի հոտ զանգված, որը շարունակում է իրենց ձայնը տալ Նիկոլ Փաշինյանին եւ ես չեմ կարծում որ իրենք իրենց ձայնը տալիս են Նիկոլին, որովհետեւ վախում են նախկինի վերադարձից, դա էլ սուբթեզը։ Ոչ, իրենք տալիս են Նիկոլին ձայնը, որտեղ Նիկոլը ասֆալտ է փռել իրենց դեպի իրենց գյուղ տանող ճանապարհը։ Այսինքն շատ պարզ տեխնոլոգիա է Նիկոլը օգտագործել վերջի 3 տարում գրեթե բոլոր մարզերում բավականին լուրջ ծավալի ասֆալտապատման աշխատանքներ են իրականացվել, սա ամերիկյան տեխնոլոգիա է, ասֆալտը դա այն ամենաառաջի եւ ամենաակներև փոփոխություններ բերող բանն է, որ պետությունը կարող է անել։ Եվ տեսեք, շատ հետաքրքիր է, որ այս ընտրություններից անմիջապես հետո Եվրոպական միությունը հայտարարում է, որ 5 տարվա ընթացքում Հայաստանի տրամադրելու է մոտ 1.5 միլիարդ ծառայության գինն է։ Տեսեք, դա ոչ թե Փաշինյանի ծառայության գինն է, այլ սա նախ եւ առաջ նվեր է, նվեր է նախումով, որ Նիկոլը դեռևս պետք է Ռուսաստանի հետ կապերը ամբողջությամբ խզի։ Եվ սա այն գումարն է, որ Նիկոլին հասկացնում են, որ այ քեզ լավ պայես, էլի փող կտանք, բայց որպեսզի մեր ժողովուրդը հասկանա, թե ինչ չնչին գումարը այդ 1.5 միլիարդը 5 տարվա համար, եկեք հիշենք, որ անցած 3 տարիների ընթացքում Հայաստանի պետական պարտքը ավելացել է 2 միլիարդ դոլարից ավել գումարով, այսինքն 3 տարում այս պետությունում ծախսվել է 2 միլիարդ դոլար, կյանքի որակի փոփոխման որևէ աղերս չկա, իսկ մենք ականատեսնենք նրա, որ որևէ փոփոխություն տեղի չունեցա, մի քանի տեղ ասֆալտապատում է եղել եւ վերջ։ Ընդ որում այդ բոլոր ասֆալտապատման աշխատանքները իրար գումարը երևի 50 միլիոն դոլար կլինի։ Թե ուր է այն հայտացել այդ 1 միլիարդ 950 միլիոն դոլարը, ոչ մեկ չգիտի։ Հիմա եւս 1.5-ը կտան, նորից նույն ձև կանետանա։ Բացի դրանից Հայաստանը ունի հսկայական արտաքին պարտք եւ այդ արտաքին պարտքի սպասարկման համար տարեկան մեզ պետք է 300-ից 400 միլիոն դոլար։ Հողով նայենք, ապա այդ 1.5 միլիարդ եվրոյով հազիվել մեր պարտքը սպասարկենք։ Տնտեսությունը շատ վատ վիճակում է, ներդրումներ ականկալել պետք չէ, չեն լինի ներդրումներ, այլ ավելի վտանգավոր այն է, որ իժան, որ ոչ միայն արտաքին ներդրումների հոսքն է զրոյի իջել, այլ նաև Հայաստանում լոկալ վերաներդրման փորձերն են պակաս, այսինքն որպես օրինակ, եթե դու ունես խանութ, ստանում ես եկամուտ, սովորաբար նորմալ երկրում ինչ ես անում, դու եկամուտի մի մասը վերաներդրում ես քո բիզնեսի մեջ, որպեսզի աճացնես։ Վերջին 3 տարում մեր մոտ այդ վերաներդրումների մակարդակը եւս կրկին հասել է մոտավորապես զրոյի։ Սա հայտարար արդյունք է, այսինքն ինչ էլ կառավարության իստին խոսան, որ աննախադեպ ծավալի արտանանում են կարը, է հա եղանակը լավն էլ բարենպաստ էր, ծիրանը շատ է, աննախադեպ քանակի արտանել եք, դա տնտեսական մասով։ Բայց կարային չարտանեն, չէ՞ բաբշը։ Դե կարային, հա, Նիկոլի ձեռնելով կարային, դա չանեն։ Բայց դես ցավոք սրտի ժողովրդի լեզվով ասած, միչև ամեն մեկի գրպանին չխփի այս իշխանությունը, փողոցները չեն ողողովի մարդկանցով, ցավոք սրտի արյունը։ Բայց ախր գրպանին էլ խփումա, երեք դուք տեսաք երևի համացանցում պտտվում էր մի կնոջ տեսանյութ, ով դժգոհում էր կյանքից, որ թանկացումներ են վերջին 3 տարիների ընթացքում, թոշակը չի բավականացնում, բայց մեղադրում է նախկիններին, այնպես որ չի կարելի այնքան վստահ լինել, որ չէ, դե Բորիս ջան, տենց մարդիկ շատ քիչ են իրականության մեջ, այսինքն տենց հա կարող է 3 միլիոնի մեջ մի 20 հոգի էլ գտնես, որ նման բաներ կասի։ Հիմա տենց անցած տարի, հա, պատերազմից հետո մի բան էր ֆռում, որ Միքին էր կարծում, որ ասում էր, հա բա ով ասի, բա երկե Շուշին ադրբեջանական է, կամ մյուսը ասում էր Սյունիքը պիտի տանք, մա տենց մարդիկ միշտ է կլինեն, թե իրանք դա փողի դիմաց են անում, թե իրոք թրքացած հայեր են, դժվար է ասել։ Բայց մենք պետք է հասկանանք, որ նաև այս վերջի 2 օրը մենք դնում ենք, հա, որ հապկի հետ կապված էլ բավականին լուրջ սրացում կա, հապկի հայտարարությունից հետո Հայաստանի ահկի քարտուղարն այն չոր խոսացել, հապկի քարտուղարը բավականին կոշտ դիրքորոշում է հայտնել, կրկին հապկի ասածը շատ պարզ էր, ինձ համար շատ պարզ էր, հապկի ինչ էր ասում, ասում է, եղբայր, մտել են քո երկիր, լավ պայման դիր,
որ օրինակ, եթե մի մեկ օրվա ընթացքում ձեզ ձորքերին չեք անում, կարակելու են։ Ենա մի ժամ ժամանակ էին տվել մեկ ամիս առաջ։ Ահա։ Այսինքն մեր երկիրը ոչ մի բան չի անում, եւ մենք ուզում ենք, որպեսզի Ռուսաստանը ինչ անի, այսինքն Ռուսաստանը գա պլետերով ծեծերով լարի ադրբեջանցիներին։ Այն ադրբեջանցիներին, որոնք կարծես թե հանկիստ առանց մեկ փամփուշտ կարակել։ Այսինքն Ռուսաստանը օրինակ Տաջիկստան անգամ չի դիմել ՀԱՊԿ-ին, բայց նույն Ռուսաստանը ՀԱՊԿ-ը, այսինքն պատրաստականությունը հայտել սահմանների պաշտպանության համար զորք ուղարկել։ Ինչու այդպես Տաջիկստանը ավելի լավ գործընկեր է, քան մենք։ Միանշանակ այսօր իհարկե, այսինքն մենք ունենք իշխանություն, որը 3 տարի անընդմեջ մեջ հետևականորեն փչացնում է Ռուսաստանի հետ հարաբերությունները, ասեմ ավելին, որ շատ եմ ասա այդ բառերը, բայց մենք հայերս պետք է հասկանանք, ռուսը հայի շատ հայ չի լինելու, մոռացեք այդ բանը։ Ռուսաստանը ունի իր գեոքաղաքական շահերը։ Ընդհանրապես ասում եմ, եթե Նիկոլ Փաշինյանի ընտրողների ֆոնին նայենք, բոլորն էլ ավելի շատ հայ են։ Միանշանակ, հա, միանշանակ, ախր գիտես ինչ, աշխարհը բավականին լուրջ փոփոխությունների մեջ է այսօր գտնվում, թե գեոքաղաքական, թե տնտեսական։ Այսինքն, եթե 10-20 տարի առաջ Ամերիկայի Միացյալ Նահանգները միանշանակ աշխարհում առաջին տեղն էին որպես տնտեսական գերտերություն, այսօր պատկերը փոխվել է, այսօր արդեն կա Չինաստան։ Պարզ է, որ երկու երկրները փորձելու են տարբեր շրջաններում իրենց ազդեցությունը ավելացնել։ Հիմա նույնը Ռուսաստանը, նույնը Թուրքիան, նույնը Իրանի Իսլամական Հանրապետությունը, ասում եմ, պետք է հասկանանք, որ այս աշխարհում Հայաստանը պետք է ինքը մտածի, թե ինքը ինչ դիրք է զբաղեցնելու, ում հետ է համագործակցել եւ ինչպես։ Մեր դեպքում ամեն ինչը շատ պարզ է, կամ Թուրքիա, կամ Ռուսաստան։ Հիմա 3 տարի է ես եմ ասում, հիմա ժողովուրդը որ Նիկոլա Անդրում թող հասկանա պարզ բան, որ իրենց թվում է, որ արևմուտք ասած, այսինքն իրենք ուզում են ապրել ինչպես ապրում են մարդիկ Ամերիկայում, բայց Ամերիկայի պես ապրել այստեղ դուք չեք կարողանա, որովհետև Ամերիկայի ներկայացուցիչը այս տարածաշրջանում Թուրքիան է։ Եվ դուք ապրելու եք Թուրքիայի պես, ոչ թե Ամերիկայի։ Այդ ամը ժողովուրդը պետք է հասկանա, գիտեք ինչ, ոչ մի բացասական բան չկա նրանում, որ մեր ժողովրդի գերակշիռ մասը կարող է ուզենալ ապրել ինչպես մարդիկ ապրում են Ամերիկայում, դա նույնիսկ ողջունելի է, բայց պետք է հասկանա, որ դա անհնարին է, անհնարին է, որովհետև եթե դուք ընկնելու եք ամերիկյան ազդեցության ամբողջությամբ տակ, ապա դուք հայտնվելու եք Թուրքիայի վիլայետի կարգավիճակում, եւ Հայաստանում, ինչպես դա տեղի ունենում այսօր Վրաստանում, օրից օր ավելանալու են ադրբեջանցիները եւ թուրքերը, եւ գալու է մի պահ, երբ որ դուք հասկանաք, որ ձեր շենքում ձեր բոլոր հարևանները թուրք են։ Դա է, որ հայերը պետք է հասկանան, ի վերջո, գիտես, աչքերը անընդհատ իրենց շենքում մի ընտանիք հայ ա։ Այո, դե տենց հիմա Վրաստանում խենք քիչ-քիչ ոտի կանգնում, որտեղ հասկացել են, որ բիզնեսենի գերակշիռ մասը, այլևս թուրքական են, թուրքերի քանակը զգալի ավելացել է, եւ Վրաստանում էլ կան, հա, ազգային մարդիկ։ Իրանք հասկացել են, որ երկիրը իրենց ձեռներից գնում է։ Եվ ցավոք սրտի, այսպես որ ես նայում եմ, ես դեռևս Վրաստանի համար փրկության օղակ չեմ տենում։ Իրենց փրկությունը կրկին միակն է, ինչ որ ձև նորմալիզացնել հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ։ Ստակ ստացվի իրանց մոտ, թե ոչ, ես չգիտեմ, հələ Վրաստանը մնա ծով։ Վրաստանից առաջ թող մենք փրկվենք։ Դե մենք արդեն փրկվել ենք, հա։ Միշտ առաջ ենք իրենց սերում։ Շնորհակալ եմ պարոն Վարդանյան, մեզ հրընկալում էր հարցերին պատասխանելու համար։ Ես նաև հույս ունեմ, որ այս մտահոգությունները, որ դուք հնչեցնում եք, ինչ-որ մարդկանց մոտ բան փոխում եմ ովանական։ Գիտես, վերջում սենց բան ասեմ, գիտես, ես ամեն ինչը երևի այսպես է, որովհետև մեր համար հավատքը վերածվեց մոմ վառելու։ Գիտես ինչ, ես ազգը լինելով աշխարհում առաջինը, հա, որ քրիստոնեությունը որպես պետական կրոն ընդունել է, մենք այլևս քրիստոնյա չենք։ Սա է ամենամեծ խնդիրը այսօր։ Մարդիկ չեն վախենում, վախ չունեն, Աստծուց չեն վախում։ Երբ որ օրինակի համար, հա, մենք գիտենք այսօր գնում է դոկտոր Չարչյանի դատը, հա։ Լավ, իմ մոտ հետարկությունն է մեջս, գլխավոր դատախազը կնքել է իր երեխաներին օրինակի համար։ Ինքը կնքված է, ինքը երբ որ ամուսնանում են, եկեղեցի գնացել է, ինչու է դա ամեն արը, որովհետև հավատում է Աստծուն, թե որտեղ այդպես է պետք, այդպես է ընդունված։ Որովհետև եթե հավատում է, լավ չի վախում, լավ ի՞նչ անում, ինքը գիտի չէ, որ այդ բժշկին չի կարելի ուղղակի դատել, այդ բժշկին չէր կարելի ձերբակալել, որովհետև կրկին գործը ջուր է։ Լավ, երբ եք սկսելու վախենալ ձեր հավատքից, չի կարելի այդպես։ Ես հույս ունեմ իրոք, որ մեր ժողովրդը կրկին քրիստոնյա կդառնա, ոչ թե մոմ վառելով, այլ ապրելակերպով։ Խոր դատախազ դեպքում հասկանալ է, ինքը ունի իր կրոնը, դա
նստում եմ բա Նիկոլա Պետրոսյանը միանշանակ ու ինքը հավատում է այդ գրը շնորհակալ եմ բանվարի ես ուսումնական ես հիշեցնեմ որ զրուցում եք քաղաքական գործիչ Արամ Արտերյանը տեսություն կհանդիպենք